խմբերի որոշակի այս ոլորտում, երիտասարդական ոլորտում, ով ինչ անում է, մենք ասում ենք, որ սա բոլորին է, դա ձերն է, ոնց որ պետությունն ասում է ձերն է ու գնացեք օգտագործեք, մենք էլ բոլորին ասում ենք ու բավականին շատ ունենք համագործակցություն, սա օրինակներից մեկն է։ Շատ լավ, շատ լավ։ Ուրախ եմ շատ։ Ինչքան խնայեցիք։ Մեքենան առանք 10 էլ ավելացավ։ Ինչ առանք։ Էս, պարոն Փաշինյան, ընտանիքի նպատակ։ Խնայողության խաղը կենտրոնական բանկի կողմից է, էլի, մշակված։ Ու սենց մենք որպես ընտանիք մեր ծախսերը, բանկային հետ գործարքները։ Սև ցուցակ չգրանք։ Սև ցուցակ չգրանք, վերջում էլ տատիկը մահանար, չմահացավ։ Այդ կարևոր։ Տատիկն եմ ասեց, իսկ առողջապահության Ճիշտ է, դրա համար, այո, դրա համար էլ դրա համար օգտվում էր, մեզ էլ լիքը սենց պլյուսներ ունեցան, դրա մեր կյանքի առողջության ապահովագրությունից օգտվեց, առողջությունը կարգավորեց, թոշակը ավելացավ, անկանխիկ առևտուրը արեցիք, հետ վճարը ստացավ։ Դրա համար կյանքի որակ, դրա համար մեր կյանքի որակը 40 հասանք մինչև կյանքի որակն ու բարելավ։ Շատ լավ, լավ արեք, առաջ։ Քարտեզներից կարող եք տալ մեզ։ Քարտեզ ունենք, քարտեզ։ Քարտեզ բերել։ Իսկ ի սկզբանե այդ ծրագրով է եկել մեզ հանդիպելու համար։ Շատ լավ, ուրախ եմ շատ։ Մենք մեկ ֆինանսական գրագիտությունը որ տարիքի երեխեքի հետ եք անում, ամենափոքրերի, ավելի փոքրերի հետ էլ եք, չէ՞։ 16, մենք 16 տենց։ Ֆինանսական գրագիտությունը վերջի ծրագրին, որ մասնակցեցինք, մեկ էլ զորամասում եք իրար հետ հանդիպել։ Ես ծառայության ժամանակ է արդեն իսկ։ Ուրախ եմ, եղբայր։ Լավ եղեք։ Հնարավորություն է տալիս նաև պարոն որ տեղի կազմակերպությունները ակտիվանան, էլի, դա էլ է կարևոր, էլի, որ իրենք էլ ձևորման։ Իսկ շենքի մնացած հատվածում ի՞նչ է, մանկապարտեզ, դպրոց։ Հա։ Պարոն վարչապետ, այս սոդի բանավանը կանալիզացիայի մեծ խնդիր ուներ, ամբողջ շենքի տակը բան էր։ Մենք հիմա մաքրման կայան ենք սարքել, որը աշխատում է, ամբողջը չոր վիճակում է այս պահին։ Ասա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մենք ձեզանից։ Ինչպես եք։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Մեզ այս որ 65 պլյուսը տվել եք, շատ շնորհակալ ենք։ Շատ լավ։ Շնորհակալություն, ուրիշ ոչ մի բան։ Շատ լավ, շնորհակալ։ Մեր տղեկին, մեր պոստի տղեկին ձեռով պահեք, վարչապետ ջան, որ այնտեղ առողջ լիներ, անտեսակ լիներ։ Վարչապետ ջան, խաղաղություն բերեք մեր։ Քարտեզ տվեք։ Խոսացեք էլի։ Մեր երկրի խաղաղություն Քարտեզ ով էր ուզում։ Քարտեզ։ Երեխեքին կամ։ Պարոն Փաշինյան, Պարոն վարչապետ, Էլի ցույց։ Ներեք, մի հատ հարց կարելի է ձեզ Ինձ էլ տվեք, էլի։ Շատ ապրեք, շատ գոհ ենք, Շնորհակալ։ ուրախ ենք։ Դուք եք աշխարհը պահում եք խաղաղ։ Ես Անդրանիկն եմ։ Հա, մի վայրկյան էլի տուր։ Երեխեք, ես վերցրեք, ես էլ վերցրեք։ Վերցրել եմ։ Պարոն վարչապետ, Խաղաղություն տվեք, այս ժողովուրդը մեղք է։ Պարոն վարչապետ, ես Անդրանիկն եմ, գյուղ Եղեգնավանից եմ։ Զբաղվում եմ անասնապահությամբ։ Ունեմ մոտ 100 գլուխ անասուն։ Տարածք չունեմ, էլի որ սար է, կամ Ինչ եք ուզում անել։ Տարածք եմ ուզում, որ տանեմ իմ տավար անասունը։ Դե դա համայնքի հետ չի լուծում։ Հա, դիմել եմ, պարոն վարչապետ, չի լուծում։ 2 տարի է այդ հարցը Այստեղ էս սենց ոտի վրա։ Դա Գևորգյան Դավիթը ուր է։ Մի հատ տեսեք քաղաքացին ինչ խնդիր է։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Արսիկյան ջան, էս կնիկը բան ունի ասել։ Ինչ, ով, ով։ Երեխեքից զգուշ եղեք, էլի, խնդրում եմ։ Ինքը արի ես ոնց է։ Շատ գոհ եմ, որ մեր գյուղի ճանապարհները մի րոպե սուս մնացին։ Մեր գյուղի ասֆալտները սարքել ես։ Դեղերը ձեր ես տանում եմ, թոշակն բարձրացրել ես։ Շատ գոհ ու շնորհակալ եմ։ Առողջություն լինի։ Հաշինյան ջան, ես երազել եմ, որ քեզ գրկեմ։ Հաճույքով, հաճույքով։ Ապրես, հավատամ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, լավ եղեք, լավ եղեք, ժողովուրդ ջան։ Հա ջան։ Բարի։ Ես քո ցավը տանեմ, դու ինձ կճանաչես։ Այն ժամանակ, որ ես քո թեկնածուն էի, Արարատում ոչ մեկ ես չէր ճանաչում։ Իսկ Ասլան Ավետիսյանին որ դու տվեցիք ԺՊ, հետո Ասլան Ավետիսյանին տվեցիք քաղաքապետ, տղին տվեցիք մարզպետի օգնական։ Ես Գանջիր Հովարյանի կին եմ, որ Ասլանը սպանեցի մարտին, դու ելույթ ունեցար բեմի վրից ու ոչ մի բան չարեցիր։ Ես քեզ խնդրում եմ, մենք ունենք 10 հատ, 10 ընտրող ունեմ իմ տան մեջ։ Ես քեզ հարգում էի, սիրում էի, 10 ընտրողից ոչ մեկ չի ընտրի քեզի, որովհետև դու Ասլանին տեղ տվիր, Ասլանը սպանեցի մարտին։ Լսում ես, ցավը տարիմ, չէ՞ որ այն ժամանակ ես քո կողքին էի կայնած, որ Արարատում ոչ մեկ չկա։ Մի րոպե, ես ձեր հարցը բարձրացրել եմ, իրավապահները քննել են։ Ես չեմ կարող մտնել քրեական գործերի մեջ։ Ինքը ասում է, այո, ես եմ սպանել։ Ես ձեզ ցավակցում եմ, բայց չեմ կարող։ Ինքը ասում է, ես եմ սպանել, բայց հիմի կայն ասում է, թե ես քեզ դատի կտամ։ Ես ցավակցում եմ։ Լսի, կներես, 1 միլիոն 500 հազար էլ ինձանից փողը պահանջում ես մարդը, Դե որ ես ապացուցել եմ, որ ինք, իսկ ես 1 միլիոն 500 հազար կտամ իրան։ Շատ լավ։ Մեր գերիների հարցը ե՞րբ պիտի որոշվի։ Ընթացքում կորոշվի, հաճելի։ Խնդրում եմ, մեր գերիներին ազատեք, բերեք, էլի։ Պարոն վարչապետ, մի հատ մի րոպե ինձ լսեք, էլի։ Որ ճանապարհով գալիս եք, երևի նկատեցիք, չէ՞, Երասխավանում, Սևակարում, լիքը սինուն տներ ա, չէ՞, սարքած։ 16 միլիոնի ծրագիրն է։ Մի ցավոք իմ նման բազմազավակ հայր եմ, իմ նման լիքը ընտանիքներ այդ ծրագրից չեն կարող օգտվել։ Գացի գալիսքի չեն կարող, որովհետև հարուստը գալու է քասիբ հետ մասնակցում է աճուրդին, բնական է հարուստն է կրելու։ Այդտեղ աճուրդ չկա։ Աճուրդ առաջինը չկա աճուրդ այնտեղ։ Ես չեմ կարող օգտվել մեր ծրագրից։ Ինչի՞ չեք կարող։ Չեմ կարող։ Դուք որտեղ եք ապրում։ Ես ապրում եմ Սուրենավանում, վարձու եմ մնում Ստեղարատում։ Դե եղբայր, հազարավոր մարդիկ օգտվում են, հա, բայց ես չեմ կարող օգտվել։ Դե հիմա ձեր հանգամանքը առանձին պետք է նայել, բայց մենք բազմազավակ ընտանիքների համար հիմա մեր նախընտրական ծրագրում ներառել ենք, քանի երեխա ունեք։ Ես ունեմ 5, բայց ձեր ծրագրում տալիս է, որ 6-ից բարձր, 5-ը Դե 6-երի հարցերը լուծենք, հետո 5-երի հարցերն էլ կլուծենք։ Լավ է։ Ստեղծուն, շնորհակալ եմ։ Եղբայր, պետք է գնանք, ասեք։ Կամաց չկա, միկրոֆոն ավրես ուղիղ եթեր, հա, կամացի բան չկա, հա։ Պուտինիս հարցը դրիր տեղը։ Ես քո ցավը տանեմ, չէ՞, էդ էի ուզում։ Լավ եղեք, լավ եղեք։